ասած նախորդ հանդիպումներին հանրապետ գիտակցում ենք, որ շատ բարդ է լինելու, որպեսզի այդ բարդությունից խուսափեինք, պետք է գոլ խփեինք առաջին կեսում, ինչը հաջողվեց մեզ, երկրորդ կեսում բազմաթիվ գոլային պայմաններ կար, գոլային պահեր կար, չկարողացանք իրացնել. Ամեն դեպքում հակագրոյի արդյունքում չկարողացանք հասարակ տեղը, կարելի ասել, մի քիչ խորամանկություն անել, փոքր ֆոլ աշխատել, որպեսի գոլը բաց չթողեինք, չարեցինք, հակագրոյի արդյունքում գոլ բաց թողեցինք, ուզում էինք վերցնել երեքը, բայց այնպեսի տպավ է ստացվեց, որ զրո, բայց էլի չենք փոշմանում, իհարկե շատ էինք ուզում, հասկանում էինք խաղի կարևորությունը, միավորների կարևորությունը, դրա համար նետվեցինք առաջ ու էլի հակագրոյի արդյունքում գնդակ բաց թողեցինք. Բարդա, երբ որ մրցակից գրեթե ոչ մի բանի համար է խաղում, մրցաշարային աղյուսակում ոչ մի հարց չունի լուծելու, բարդա, որ իսկ մյուս թիմը, որ գնում է ուզում է պայքարում չեմպիոնության համար, հոգեբանական առումով մի քիչ բարդ է, բայց չէի ասի դա բուն ենց խաղի հարցին դրանով լուծվեց, որովհետև հնարավոր է մի քիչ հոգեբանորեն ազդված էին, ավելի շատ ցանկությունը վառեց տղաներին, բայց էլի կրկնում եմ, պետք է գոլերը խփեինք. Ամեն դեպքում ավարտվեց 5-րդ մրցաշրջանը, հիմա ունենք ևս 1 մրցաշրջան, արդեն ուղիղ մեր մրցակիցների հետ, ամեն ինչ կանենք, որպեսի յուրաքանչյուր խաղում միավորներ վաստակենք. Սենց թեորիապես, եթե նայենք, այս տուրից առաջ 6 խաղեր մնացել, իմ կարծիքով հարկավոր է 12-ից 13 միավոր. Հիմա դեռ էլի ոչինչ չի գործված, առջևում է, աշխատենք հետ բերել։ Չեք կարծում, որ երկրորդ կեսը հաղթողական խաղի շնորհիվ վարվեցիք։ Հնարավոր է մի ինչ-որ տեղ շտապողականություն կար, ես անընդհատ ուզում էի հանգստացնել տղաներին, դա երևի հենց այդ ցանկության, մեծ ցանկությունն է, որ ինչ-որ տեղ շտապում էինք, չէինք գրոհ հասցնում, չէինք հասունացնում գրոհը, որ հետո կարողանայինք եզրափակենք, դա բնականը արարքն էլ քանի 10 պաշտպան երևի, 8 պաշտպան երևի, խաղում էր 8 պաշտպան, մի քիչ բարդ էր, պետք ավելի շատ արագ գնդակը տեղաշարժեինք, հետո ինչ-որ շատով նաև արդեն 2-1-ի ժամանակ ինչ-որ տեղ մի քիչ իրար չէին հասկանում, երևի էլ կապվում եմ հենց այդ թախումը խաղի հետ, շտապողականության հետ։ Հիմա բարդ ասել, որովհետև մինչև այդ խաղը երկու թիմերն էլ 3 խաղ ունեն առաջնությունում, հնարավոր է մի տուր, երկու տուր հետո արդեն ինչ-որ բան պարզվի, բայց չեմ կարծում, դեռ էլի խիտ է մրցաշարային աղյուսակում, մեկը պայքարելու է 3 միավորի համար ու գումարած ով քանի խաղացող է բաց թողելու, դեղին քարտերը, նաև վնասվածները։ Իսկ Հակոբը վնասվածքի պատճառով փոխանցվեց, հա, քիչ ցավեր ուներ, որոշեցինք ավելի թարմ ֆուտբոլիստի մտցնել ու նաև հարձակվող մտցնել։ Իսկ Լյոզալյանը? Լյոզալյանը այնտեղ մրցակիցը շատ գրագետ կոպիտ խաղ խաղաց, մեկ ոտքով հենվան ոտքին, մեկ ոտքով գնդակին, շատ կոպիտ խաղաց, մենք Լյոզալյանին բոլորս էլ ճանաչում ենք, մինչև դանակը ոսկորին չհասնի, ինքը չի ընկնի ու կրնկը Թաթի, վնասվածքը չգիտեմ, չեմ կարող ասեմ, թե երբ կապացին։ 11 մետրանոց Արթուր Ավագյանը խաղեց։ Այո, Արթուրն էր, Արթուրն էր, կար 11 մետրանոց, այո, մրցավարի օգնականը, երևի գլխավոր մրցավարին այդքան պարզ չերված, բայց մրցավարի օգնականը հուշեց մաքուր 11 մետրանոց, մի քիչ ուշացավ։ Լարված հանդիպում ստացվեց, լավ խաղ էր, պայքարը շատ էր, մեր տղաների նվիրումը, աշխատանքը արդյունք տվեց, շատ դժվար է խաղալ շատ պարտություններից հետո, այս հաղթանակը մեր համար շատ կարևոր էր հոգեբանական առումով, որ ֆուտբոլիստները վստահության զգացում ձեռք բերեին,
դարմով շատ կարևոր էր։ Տենց որ ասեմ մենք առավելություն ունեինք, չէ, բայց օգտագործեցինք մեր պահերը, ավելի շատ պաշտպանողական էլ այսօր խաղացինք, տենց է ստիպում թիմը, ֆուտբոլիստները, բայց ստացվեց աշխատանքում նվիրումը շատ-շատ բարձր մակարդակի վրա էր, դրա համար էլ հասանք ցանկալի արդյունքի։ Շնորհավորում եմ տղաներին, դարպասապա մեր այսօր կարելի ասել մեզ փրկեց, շատ լավ խաղաց, այդքան է։ Մրցաշրջանը հարցում է, ինչ վստահության մասին է։ Ինչ նշանակություն ունի ավարտվում է, թե չէ, ֆուտբոլիստը առաջ գնալու համար պետք է վստահ լինի, պետք է իսկ այս վստահությունը իրան հաղթանակներն է տալի, դրական արդյունքն է տալի, իրանք իրանց ուժերի նկատմամբ պետք է հավատք ունենան, հաղթանակը դրան կբերի։